Եվրոպական հանձնաժողովը մասնավոր հատվածի վրա Ռուսաստանի կողմից առևտրի սահմանափակումների հետևանքները մեղմելու նպատակով Հայաստանին 34 միլիոն եվրո է հատկացրել։ Թույլատրել եմ ուղիղ բանակցություններ վարել Վաշինգտոնի հետ, սակայն չի նշանակում, որ Թեհրանն ընդունում է ամերիկյան կողմի դիրքորոշումը։ Մոջթաբա Խամենեի։ Միացյալ Նահանգները Իսրայելի միակ հզոր դաշնակիցն է աշխարհում։ Վենս։ Իսրայելն ու Հզբոլահը շարունակել են փոխադարձ հարվածները, կան զոհեր։ Ռուսաստանը և Ուկրաինան կրկին փոխադարձ հարվածներ են հասցրել, կան զոհեր և վիրավորներ։ Ռուս-ուկրաինական հակամարտությունն ազդում է Եվրոպայի և ՆԱՏՕ-ի անվտանգության վրա։ Գյուլեր։ Եվրոպական միությանը Ուկրաինայի արագացված անդամակցության մասին ձևակերպումը հանել ենք Եվրամիության գագաթնաժողովի հռչակագրից։ Մադյար։ Բուլղարիան կարող է արգելափակել Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցների 21-րդ փաթեթը։